Գյումրեցին այս ազգին չեմպիոն տվողն է։ Գյումրեցին այս ազգին արվեստագետ տվողն է։ Գյումրեցին այս ազգին ակադեմիկոս տվողն է։ Գյումրեցին այս ազգին պատիվ, նամուս ու թասիբ տվողն է։ Գյումրեցին մոլորակին Յուրի Վարդանյան է տվել։ Գյումրեցին մոլորակին Արտուր Ալեքսանյան է տվել։ Գյումրեցին մոլորակին Մհեր Մկրտչյան է տվել։ Խաչատուր Ավետիսյան է տվել։ Գյումրեցին այն մարդն է, որ եթե դու ուզում ես իմանաս քո պետությունը, քո երկիրը, քո ժողովուրդը իր կյանքի տվյալ շրջափուլում ինչ հոգեբանական վիճակի մեջ է գտնվում, ինչ սոցիալական վիճակի մեջ է գտնվում, դու անպայման պիտի գաս Գյումրի։ Պիտի գաս Գյումրի եւ 5 օր ապրես Գյումրիում։ Գյումրեցուն տեսնելով միանգամից կհասկանաս ամբողջ Հայաստանի վիճակը։ Ու դրա համար շատ կարեւոր է, որ առաջինը մենք մեջքներս ուղենք։ Մեր ձեռքով սկսենք մեր հարցերը լուծել, մեր խնդիրները լուծել, ամբողջ Հայաստանին տալ զարգացման նոր իմպուլս։ Ու այդ իմպուլսը պիտի գնա Գյումրիից։ Ես վստահ եմ, որ գնալու է Գյումրիից ու հաջողելու է հենց Գյումրիից։ Անընդհատ խոսում են ընտրությունների մասին, անընդհատ խոսում են սա նրան է ձեն տալու, սա նրան է ձեն տալու, սա նրան է ձեն տալու։ Ժողովուրդ, ձեր կյանքին մեռնեմ։ Էսքան մարդ է այսօր եկե էստեղ։ Է դուք մեզ ձեն տվեք, է դուք եկեք մեզ միացեք։ Սրանց գցելու համար դուք եկեք մեզ միացեք, որովհետև մենք գնալու ենք մինչև հաղթանակ։ Ու պնդում եմ, մեր բոլոր հնարավորությունները օգտագործելու ենք, որպեսզի իշխող ուժը կառավարման օղակ չկարողանա ձևակերպել Գյումրիում։ Ամեն ինչ անելու ենք, գնում ենք մինչև հաղթանակ ու հաղթելու ենք բոլորովս, ես վստահ եմ դրանում։